հետ եկեմ չգնա բուժվելու, կարող ամբողջ կյանքում անգողնում կանված մնա։ Դու պարտավոր չես գերի կյանքի մասին մտածելու։ Ժամանակն է, որ մի քիչ էլ քո կյանքի մասին մտածես։ Այսպիսի ջերմությունով ավելի լավ աշխատություն զանգեմ, թողան տանեմ։ Նույնն է բուժանում քնասպան է եղել։ Դու երբեք երեխաներով չես հետաքրքրվել։ Ինչպես ստացվեց, որ հանկարծ որոշեցիր խնամել Հասմիկին։ Դու ես մայիս մոտ հիմա չենք կարող։ Ուրա մամաս։